Եվրատեսիլ երաժշտական մրցույթի պաշտոնական էջն անդրադարձել է երգիչ կոմպոզիտոր Հայկոյի մահվանը։ Շատ ենք ցավում լսելով հայ արտիստ Հայկոյի մահվան մասին։ Հայկոն ներկայացրել է իր երկիրը Եվրատեսիլ 2007-ում, որտեղ իր Anytime You Need հուզիչ բալլադով զբաղեցրել է 8-րդ տեղը։ Դու միշտ կմնաս մեր սրտերում նշված է Եվրատեսիլի էջում։ Նյութի աղբյուրը Մամուլ Էյեմ։ Литва хочет разместить у себя американское ядерное оружие. После проведения в Беларуси учений Запад-2021 Литва решила обзавестись таким же вооружением, как у США. Статью на эту тему сегодня опубликовало издание «Экономика сегодня». В ней указывается, что для этой цели в страну уже пригласили представителей основных компаний американского военно-промышленного комплекса Lockheed Martin, Northrop Grumman, Oshkosh, Raytheon. От них хотят получить ударные беспилотники, противотанковые ракеты Javelin, боевые вертолеты Black Hawk, БМП, бронеавтомобили, средства связи и так далее. Кроме того, в 2022-2023 годах в литовскую армию должны поступить 155-мм гаубицы, 120-мм минометы, современные радары и стрелковое оружие. Со своей стороны, премьер Ингрида Шимоняти провела переговоры с командующим вооруженных сил США в Европе и Африке генералом Кристофером Кавали. На них стороны пришли к единому мнению, что одного американского батальона, развернутого в Литве, там уже мало. Но самое главное, на конференции «Балтийская безопасность» в Вильнюсе шел разговор о ядерном ответе НАТО. И в итоге участники призвали командование Альянса развернуть в Польше и бывших прибалтийских республиках СССР носителей ядерного оружия, подчеркивается в статье. 2009 թվական, ինչպես եղել է, օրենքով գող Մարսոն սպանվել էր իր տանշեմին, նրա գրկին 1.5 տարեկան երեխա էր։ Օրենքով գող համարվող Մարսոյի սպանությունը 2009 թվականի հունիսի 29-ն է տեղի ունեցել։ Մարսոն սպանվել է իր տանշեմին Արարատի մարզի Գորավան գյուղում։ Գործը քննվել է Արարատի եւ Վայոց-Ձորի մարզերի ընդհանուր իրավասության դատարանում Արմեն Բեկթաշյանի նախագահությամբ։ Ամբաստանյալը 1952 թվականին ծնված Պերշիկ Շն նրան մեղադրանք էր առաջադրվել ծանրացուցիչ հանգամանքում դիտավորյալ սպանության համար Հայաստանի քրեական օրենսգրքի 104 հոդվածի 2-րդ մասի 6-րդ կետով։ Դատական քննությամբ պարզվել է հետևյալը. Պերշիկ Շն հանգուցյալ եղբոր որդին Արմենը եղել է Մարսոյի մարզպետունի Բ-ի հարսանիքի կնքահայրը։ Պերշիկի ու մարզպետունի ընտանիքները սերտ հարաբերությունների մեջ են եղել։ 2006 թվականի ընթացքում Պերշիկի դստեր եւ մարզպետունու կնոջ հարաբերություններն ավելի են սերտացել։ 2007 թվականի հոկտեմբերի 7-ին Պերշիկի դուստրը մարզպետունու ընտանիքի հետ մեկնել է Ռուսաստան, բնակվել է նրանց հետ, անհատույց իրականացրել են նրանց երեխաների խնամքը։ 2008 թվականի հունվարին մարզպետունու ընտանիքը Պերշիկի դուստրն էլ նրանց հետ վերադարձել է Հայաստան։ Պերշիկի դուստրը շարունակել է հաճախ լինել մարզպետունու տանը, գիշերել է այնտեղ։ 2008 թվականի ապրիլի 21-ին մարզպետունու տանից $3000 է կորել, կասկածել են Պերշիկի դստերը։ Մարզպետունու կինը վիճել է Պերշիկի դստեր հետ մեղադրել է գողություն կատարելու, ինչպես նաև իր որդու հետ սեթևեթելու համար։ Պերշիկի դուստրը հեռացել է նրանց տանից։ Դրանից հետո Պերշիկի ու մարզպետունու ընտանիքների հարաբերությունները լարվել են։ Պերշիկի կինը գնացել է մարզպետունու տուն, խոսել է նրա կնոջ հետ, փորձել է ապացուցել դստեր անմեղությունը, բայց վիճաբանություն է առաջացել։ Պերշիկն ու եղբայրը փորձել են հանդիպել մարզպետունու հետ, բայց վերջինս չի ցանկացել։ 2008 թվականի ապրիլի 25-ին Ռուսաստանում գտնվող արտադրամասը փակել ու Հայաստանը վերադարձել Պերշիկի որդին։ Մայիս-սեպտեմբեր ամիսներին աշխատանքից առանց պատճառաբանության ազատել են Պերշիկի դստերն ու իրեն Պերշիկին։ Ընտանիքը ծանր նյութական վիճակում է հայտնվել։ 2009 թվականի հունիսի 19-ին Պերշիկի թոռները նրանից պաղպաղակ են ուզել, բայց նա գումար չի ունեցել, որ պաղպաղակ գնի։ Ընտանիքի ծանր սոցիալական վիճակի մեջ հայտնվելու համար Պերշիկը մեղադրել է մարզպետունուն, ամբողջ գիշեր չի քնել։ Որոշել է վրեժխնդիր լինել ու սպանել մարզպետունուն։ 2009 թվականի հունիսի 20-ի առավոտյան ժամը 9-ի սահմաններում նա տանից վերցրել է իրեն պատկանող մեկ փողանի որսորդական հրացանը, լիցքավորել է մանրագնդակային լիցքով լիցքավորված 4 փամփուշտներով։ Այնուհետև Պերշիկն իր մեքենայով գնացել է Արարատի մարզի Գորավան գյուղ, մեքենան կանգնեցրել է մարզպետունու տան մոտ ու նկատել է, որ իրենից 2 մետր հեռավորության վրա մուտքի դրան առջև տան բակում կանգնած է մարզպետունին 1.5 տարեկան թոռնուհուն գրկած։ Պերշիկը մարզպետունուն սպանելու նպատակով հրացանի փողը մեքենայի պատոհանից դուրս է հանել, բայց մարզպետունին նկատել է իրեն ուղղված զենքի փողը ու կրակոցից խուսափելու նպատակով շրջվել է դեպի տուն։ Պերշիկ Շն վտանգի տակ դնելով մանկահասակ երեխայի կյանքը մեկ անգամ կրակել է մարզպետունու ուղղությամբ։ Մանրագնդակներից 8-ը դիպել են մարզպետունու կրծքավանդակի հետին ձախ մակերեսին, 2-ը դուրս են եկել կրծքավանդակի աջ կողմնային պատից առաջացնելով ելքի անցքեր, իսկ 6-ը մնացել են մարմնում։ Մարզպետունում պատճառվել են կյանքին վտանգ սպառնացող վնասվածքներ,
էր մարզպետունին երեխային գրկած վայր ընկել։ Երեխան հայտնվել է հոր կրծքի տակ։ Բարեբախտաբար երեխայի դեմքն է միայն վնասվել։ Մարզպետունին տեղափոխել են հիվանդանոց, որտեղ նա մահացել է։ Կրակոցներ արձակելուց հետո Պերճիկը հեռացել է դեպքի վայրից ու մեղայականով ներկայացել է ոստիկանության Արարատի բաժին։ Պերճիկն առաջադրված մեղադրանքում իրեն մեղավոր է ճանաչել մասնակիորեն։ Նա հայտնել է, որ երբ իր ու Մարսոյի հարաբերությունները լարվել են, ինքն իմացել է, որ Մարսոն Ռուսաստան մարդիկ է ուղարկել, որ այնտեղ աշխատող որդուն վնասեն։ Ինքը որդուն շտապ կանչել է Հայաստան, որդին ստիպված է եղել Ռուսաստանում փակել արտադրամասը, վերադառնալ Հայաստան։ Նա մի քանի օր անց մարզպետունու հետ հանդիպել, խոսել է կորած գումարի մասին։ Մարզպետունին ասել է, թե խոսակցությունը վերջացել է, իրենց միջև խնդիր չկա։ Բայց երբ որդին ցանկացել է մեկնել Ռուսաստան ու վերականգնել աշխատանքը, մարզպետունին ասել է, թե չի կարող երաշխավորել նրա անվտանգությունը։ Որդին չի մեկնել Ռուսաստան։ Դուրստրը, որը բարեխիղճ աշխատում էր որպես բուժքույր, անսպասելիորեն հեռացվել է աշխատանքից։ Ինքը համոզված է, որ դա արվել է մարզպետունու ազդեցությամբ։ Հետո մարզպետունու ընտանիքը իր ընտանիքի հասցեին վարկաբեկող լուրեր է տարածել։ Տարիներ շարունակ ինքն իր բնակավայրում ավականու անդամ է եղել, վայելել է մարդկանց հարգանքը, աշխատել է որպես սննդամթերքի անվտանգության բաժնի պետ, եղել է քաղծառայող։ Բայց մի օր իր ղեկավարը առանց պարզաբանման պահանջել է, որ ինքն աշխատանքից ազատման դիմում գրի։ Ինքը համոզված է, որ դա արվել է մարզպետունու ազդեցությամբ։ Ինքը գրել է աշխատանքից ազատման դիմումը, իր ընտանիքը հայտնվել է սոցիալական ծանր վիճակում։ Շուրջ 1.5 տարի վարկաբեկող խոսակցություններ է լսել, աշխատանքից չի ունեցել, եղել է ստրեսային վիճակում։ Ինքն ու եղբայրները փորձել են հանդիպել Մարսոյին, բայց նա խուսափել է։ Ինքը պայմանավորվել է աշխատանքից անցնել սոցիալական ապահովության բաժնում, բայց մի քանի օր անց իրեն ասել են, թե Մարսոն թույլ չի տվել, որ իրեն ընդունեն աշխատանքի։ Ինքը մտածել է, թե Մարսոն մի օր կխոսի իր հետ, հարցը կփակվի, բայց այդպես չի եղել։ Մի օր քաղաքապետարանի մոտ պարտերաբար հանդիպել է Մարսոյին, նա իրեն ասել է. «Ուզում ես աշխատես, հա, չես աշխատելու»։ Նա հայոյել է իր ու իր ընտանիքի հասցեին։ 2009 թվականի հունիսի 19-ին թորնեն իրենց պաղպաղակ են ուզել։ Ինքը փող չի ունեցել, որ անգամ պաղպաղակ գնի։ Հաջորդ առավոտյան հրացանը լիցքավորելու մեքենայով գնացել է մարզպետունու տուն։ Տեսել են նրան իրենից մոտ 2 մետրի վրա կանգնած, ձայն է տվել Մարսո։ Նա իրեն չի պատասխանել, վազել է դեպի տուն, իր կարծիքով զենքը վերցնելու։ Ինքն այդ պահին է հրացանի փողը հանել մեքենայի պատոհանից ու մեկ անգամ կրակել է նրա ուղղությամբ։ Մարսոն ընկել է։ Ինքը չգիտեր, որ նա մահացել է թե ոչ։ Ինքը մտադրված չէր նրան սպանել։ Գնացել է, որ խոսի հետը, քանի որ նրա պատճառով իր ընտանիքը սոցիալական ծանր վիճակի մեջ էր հայտնվել։ Եթե նա իր հետ խոսեր, ինքը կարող է չկրակեր։ Պերճիկը պնդել է, թե կրակոցի պահին Մարսոյի գրկին երեխա չկար։ Ինքը չի տեսել։ Կրակելուց հետո հեռացել է դեպքի վայրից ու անմիջապես ներկայացել է ոստիկանություն։ Ներկայացրել է նաև հրացանը։ Քրեական հեղինակություն համարվող անձի ազդեցության ոլորտը բավական ընդգրկուն էր։ Հայաստանից հասնում էր Ռուսաստան, իսկ Հայաստանում նա կարող էր մարդկանց աշխատանքից ազատել, թողնել առանց ապրուստի միջոցի։ Դատարանը Պերճիկ Շեին մեղավոր է ճանաչել Հայաստանի քրեական օրենսգրքի 104 հոդվածի 2-րդ մասի 6-րդ կետով եւ դատապարտել է 12 տարի ազատազրկման։ Պատժեսկիզբը 2009 թվականի հունիսի 20-ին։ Վերաքննիչ քրեական դատարանը մերժել է պատիժը մեղմացնելու Ամբաստանյալի շահերի պաշտպանի բողոքը։ Ընդհանուր իրավասության դատարանի դատավճիռը թողնելով անփոփոխ։ Վճռաբեկ դատարանը պաշտպանի վճռաբեկ բողոքը վարույթ չի ընդունել։ Դատավճիռը մտել է օրինական ուժի մեջ։ 2015 թվականին Երևանում հարավարևմտյան թաղամասի շենքերից մեկի շքամուտքում փորձել են սպանել Պաշտպանության նախարարության Զորամասի հրամանատարի։ Նոր մանրամասներ։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանի շենգավիթի նստավայրում Դավիթ Բալայանի նախագահությամբ ընթանում է Հարություն Ս-ի գործի դատական քննությունը։ Հարություն Ս-ին մեղադրանք է առաջադրված սպանության փորձի եւ ապօրինի հրազեն ու ռազմամթերք պահելու համար Հայաստանի քրեական օրենսգրքի 34-104 հոդվածի 2-րդ մասի 2-րդ կետով եւ 235 հոդվածի առաջին մասով։ Հարություն Ս-ի խափանման միջոցը կալանավորումն է։ Ըստ մեղադրանքի 2019 թվականի ապրիլի 5-ին առավոտյան ժամը 8-ի սահմաններում Երևանի հարավարևմտյան թաղամասի Անդրանիկի փողոցի շենքերից մեկի շքամուտքում առաջին հարկի աստիճանահարթակում նախապես իր կողմից ապօրինի կերպով ձեռք բերված եւ պահվող ռազմամթերք հանդիսացող 7.6 մմ տրամաչափի 7 փամփուշտներով լիցքավորված նախկին ՍՍՀ 1941 թվականի գործարանային արտադրության նագան տեսակի ակոսափող թմբուկավոր ատրճանակով Հարություն Ս-ն երկու կրակոց է արձակել ու փորձել է սպանել Ջոնի Ս-ին, կապված վերջինիս ծառայական գործունեության հետ։ Ջոնի Ս-ն զորամասերից մեկում հրամանատար էր։ Նա ակտիվորեն դիմադրել է իր վրա կրակոցներ արձակող Հարություն Ս-ին, խլել է զենքը ու չի սպանվել կրակողի կամքից անկախ այդ հանգամանքով պայմանավորված։ Դեպքի վայրից տուժողը հրազենային վնասվածքով տեղափոխվել է Աստղիկ բժշկական կենտրոն, իսկ նրա կողմից վնասազերծված Հարություն Ս-ին ոստիկանները բերման են ենթարկել։ Դատարանը վկաների հարցաքննության փուլում է։ Վկասն հայտնեց, որ տուժողի հարևանուհին է բնակվում է դեպքի վայր շքամուտքի առաջին բնակարանում։ Դեպքը կատարվել է հենց Ս-ի բնակարանի մուտքի դռան դիմաց։
Վկան նշեց, որ տուժողի հետ բարև Բայլուսի հարաբերություններ են, իսկ Համբաստանյալին տեսել է դեպքի վայրում, նախկինում չի ճանաչել։ 2019 թվականի ապրիլի 5-ի առավոտյան ժամուտի սահմաններում իրենց մուտքի դրան կողմից ձեն են լսել։ Սին թվացել է, թե դպրոց գնացող երեխաները սալյուտ են տալիս, բայց սայի որդին զգուշացրել է, որ դուրս չգամ, ասելով, թե կրակոցների ձայներ է կարծես։ Որդին դուրս է եկել, ապա վերադարձել ու ասել է շտապօգնություն զանգի, կրակել են հարևանը Ջոնը վիրավոր է։ Սան 3 անգամ զանգել է շտապօգնության իրենց քաղաքային հեռախոսով։ Նա նաև բացել է բնականի դուռը ու տեսել է ինչ-որ մեկը պառկած է վերելակի մոտ, իսկ հարևան Ջոնը հենված էր նրա վրա։ Պատասխանելով կողմերի հարցերին, վկա Սանն ասաց, որ լսել է 2 կրակոց, կրակոցներն իրար հետևից էին, չգիտի ով ում վրա է կրակել։ Տենց բան չէինք տեսել, խառնվել ենք իրար։ Վկան նաև նշեց, ընդ ոնց որ գցած զենք կար սոճիկների մոտ։ Վկան ասաց, թե իր տեսածը կարծես թե ատրճանակ էր, բայց ինքը ատրճանակների տեսակները չի տարբերում։ Վկային հարց ուղեց նաև Ամբաստանյալը։ Նա ասաց. Բոլոր վկաներից միայն ձեզ եմ հիշում։ Դուք դուրս եկաք, ես ոչ թե մեջքի, այլ փորի վրա եմ ընկած։ Դուք ասացիք նույն բառերը։ Ես էլ գիտեմ երեխեքն են սալյուտ տրաքացնում։ Ամբաստանյալը վկային հիշեցրեց տուժողի խոսքերը, թե իր վրա կրակողին հազիվ էր պահում, եթե բաց թողեր, նա բոլորին կուտեր։ Հարությունը վկային հարցրեց. Դուք իմ կողմից ագրեսիա տեսել եք, թեկուզ որևէ շարժում։ Վկան ասաց. ոչ։ Հարությունը հանգիստ ընկած է եղել փորի վրա, իսկ Ջոնը նրան պահում էր ընկած տեղում։ Վկան նշեց, որ Ջոնը վայնի շորերով էր։ Երբ եկել է շտապօգնությունը, Ջոնը չի համաձայնել, որ իրեն օգնություն ցուցաբերեն, ասել է թող ոստիկանները գան հետո։ Վկան ասաց, թե չի լսել ինչ են խոսել Ջոնն ու Հարությունը։ Չի լսել նաև, որ Հարությունը Ջոնին ասի. եկել եմ քեզ խփեմ ու գնամ նստեմ։ Վկա Խան նախորդ վկայի որդին էր։ Նա հայտնեց, որ դեպքի պահին ինքը լոգարանում էր, ինչ որ ձայն է լսել, կարծել է, թե հոսանքի շիթը պայթեց, ինչպես եղել էր մի քանի տարի առաջ, այն ժամանակ էլ նման ձայներ լսվել։ Արագ հագնվել, դուրս է եկել ատրճանահատակով, տեսել է, որ հերվերլակի դիմաց իրար փաթաթված պառկած են 2 տղամարդ։ Հարևան Ջոնն ու ինչ որ անծանոթ տղամարդ։ Ջոնը փաթաթված պահում էր ընկած տղամարդուն։ Հարցրել է ինչ է պատահել։ Ջոնը ասել է, որ կրակել են իր վրա, ինքը վիրավոր է, ասել է շտապօգնություն կանչեք։ Խան մտել է տուն, մորն ասել է, որ շտապօգնություն զանգի։ Նախաքննական ցուցմունքում վկան ասել էր, որ աստիճանահարթակում պատի տակ տեսել է, որ թմբուկավոր ատրճանակ է ընկած։ Ինքը Ջոնի վրա արյուն կամ վնասվածք չի տեսել։ Ջոնն է ասել, որ վնասվածք է ստացել։ Երբ դուրս է եկել բակ, շտապօգնությանը դիմավորելու տեսել է Ջոնի վարորդին, որը ոստիկանություն էր զանգում։ Երբ շտապօգնությունը եկել է, Ջոնը թույլ չի տվել, որ իրեն օգնեն, ասել է սպասեք ոստիկանները գան, կրակողին հանձնեմ նրանց, հետո օգնություն ցույց կտակ։ Բժիշկները սպասել են վկայի բնակարանի միջանցքում, ինչը ոստիկանները կգային։ Վկան տեսել է, որ Ջոնը խոսում է իր վրա կրակողի հետ, ենթադրել է, որ նրանք կարող էին ծանոթ լինել, բայց չի լսել, թե ինչ է խոսում։ Հարությունը չէր դիմադրում, նա հանգիստ պառկած էր, Ջոնն էլ նրա վրա։ Գործով իրեղեն ապացույց ճանաչված թմբուկավոր ատրճանակը, որ նախորդ նիստի ժամանակ հետազոտվել էր ու Ամբաստանյալը այն ճանաչել էր, այս նիստին նույնպես դատարանի դահլիճում էր։ Ատրճանակի վրա տուժողը ցույց տվեց, թե ինչպես է հնարք կիրառելով այն խլել հարությունից։ Մատս ձգանի հետևից մտցրեցի, փողն էլ ուղեցի հակառակ ուղղությամբ։ Զենքը խլելիս մատից շրջանում քերծվածք էր առաջացել։ Տուժողը նաև հայտարարեց, թե ինքը դատաբժիշկ չի տեսել, իր մոտ գնացել է միայն քննիչը։ Տուժողի ասածին հակադարձեց Ամբաստանյալը, հետ որ գեղեցիկ ցույց տվեց, թե զենքը ոնց է խլել, բայց որտեղ էի այդ ժամանակ։ Փաստն այն է, որ տուժողը կարողացել է հարությունի ձեռքից խլել զենքը։ Մի կողմն եկել, կրակողին վնասազերծել ու բռնած պահել, մինչև դեպքի վայր են հասել ոստիկանները։ Այս գործով չի հարձակվվել մեկ վկա կին, որը դատանի աշխատակազմի տեղեկացրել է, թե տեղափոխվել է, բայց իր հասցեն չի ասի ու դատարան չի ներկայանա։ Դատարան այս վկային բերման ենթարկելու որոշում էր կայացրել, բայց ոստիկանները չէին կարողացել վկային գտնել նշված հասցեներում, իսկ ոստիկանների հեռախոսազանգին վկան նույն պատասխանն էր տվել, թե բնակության վայրը փոխվել է, սակայն հասցեն չի ասի ու դատարան չի ներկայանա։ Դատարան չներկայացող վկան կարող է քրեական հետապնդման ենթարկվել, գործով մեղադրողը նշեց, որ մինչև հաջորդ նիստը կաշխատի գտնել վկային ու ապահովել նրա ներկայությունը։ Եթե վկայից ստանան նույն պատասխանը, նոր միայն կքննարկվի նրան քրեական հետապնդման ենթարկելու հարցը։ Դատական հաջորդ նիստը տեղի կունենա հուլիսի 31-ին։ Այդ ուժերի միավորումը չի բացառվում, պրոռուսական կողմնորոշումից էլ ուժեղ գործոններ կան, ամենակարևորը նյութական խթանները։ Առաջին լրատվականի զրուցակիցն է քաղաքականության հետազոտական կենտրոնի փոխնախագահ քաղաքագետ Արմեն Գրիգորյանը։ Հայաստանում բուռն ներքաղաքական զարգացումներ են տեղի ունենում, որքան էլ Ծառուկյանի եւ Քոչարյանի շուրջ զարգացումներն իրավական հարթության մեջ են, դրանք ունեն նաեւ քաղաքական նշանակություն։ Ինչ սպասել նրանց վերաբերյալ դատարանների կայացրած որոշումներից հետո։ Քաղաքական հարթությունում առայժմ կայացրած որոշումները խրախուսում են հեղաշրջում նախապատրաստել ու քրեաօլիգարխիկ ռեժիմը վերականգնել ցանկացած ուժերի։ Բնականաբար իրավական հարթությունում որոշումները բողոքարկվելու են վերին դատական ատյաններում։ Ուղղակի պետք է հաշվի առնել, որ թերի է այն կարծիքը, թե դատարանները կամ կարող են անկախ լինել,
կամ գործող իշխանությունից ցուցումներ ստանալ։ 20-ամյա քրեաօլիգարխիկ ռեժիմին քաղաքական գնահատական չտալու ու վեթինգ չիրականացնելու արդյունքներից մեկը երրորդ տարբերակի առկայությունն է, այն է այլ անձանցից ցուցումներ ստանալը։ Արդյոք գործ կունենանք միասնական ընդդիմության հետ իշխանություն տապալելու օրակարգով։ Նկատի ունեմ նաև նրանց հետ խորհրդակցություններ անցկացնող անթաքույց պրոռուսական կողմնորոշում ունեցող ուժերի։ Չի բացառվում, որ կլինի այդպիսի միավորում, քանի որ պրոռուսական կողմնորոշումից էլ ուժեղ գործոններ կան, ամենակարևորը նյութական խթանները։ Թե քրեաօլիգարխիկ ռեժիմի օրոք ապօրինի ճանապարհով ձեռք բերված ունեցվածքի, թե հարկային դաշտից դուրս գործունեությունը շարունակելու, թե հայկական ազգանուններով ռուս օլիգարխների հաշվին, իսկ բացի այդ իրենց ժամանակավրեպ լինելու զգացումը։ Այդ ուժերի ներկայացուցիչները հասկանում են, որ բնականոն զարգացման դեպքում, եթե բարեփոխված ընտրական օրենսգրքով ու կուսակցությունների մասին օրենքով հերթական ընտրություններ տեղի ունենան, իրենք որևէ հեռանկար չեն ունենա։ Փաշինյանի Մոսկվա չմեկնելու որոշումն արդյոք ունի քաղաքական ենթատեքստ, դա ինչքանով է կապված Հայաստանում տեղի ունեցող զարգացումների հնարավոր հակահեղափոխության վտանգները կասեցնելու հետ։ Թերևս անիմաստ էր զուտ արարողակարգային քաղաքական ոչ մի դիվիդենդ չհաշող միջոցառմանը մասնակցել մի պահի, երբ մի կողմից ճգնաժամային կառավարման հետ կապված որոշումների կայացման խնդիրը կա, մյուս կողմից էլ բացահայտ սաբոտաժ ու հեղաշրջում նախապատրաստման փորձ է տեղի ունենում։ Իշխանությունները ՍԴ հարցը ազգային ժողովի միջոցով լուծելն ազդարարում են որպես հեղափոխության երկրորդ փուլ։ Ինչու այսքան ուշ։ Արդյոք նախկին համակարգը կհանձնվի։ Ինչ հեռանկար է սպասվում ՍԴ-ին դիմող ուժերին։ Հեղափոխությունն այն գործընթացը չէ, որ պետք է փուլերով իրականացվի։ Թե սահմանադրական դատարանի, թե մինչ այդ ապօրինի ճանապարհով ձեռք բերված ունեցվածքի մասին օրենքի ընդունումը բավականին ուշացել է։ Հեղափոխության տրամաբանությունը թերևս ենթադրում է, որ այդ ու մի շարք այլ առանցքային որոշումներ պետք է ավելի քան 1 տարի առաջ արագ կայացվեն ազգային ժողովի ձևավորումից հետո։ Իսկ թե ինչու այսքան ուշ դժվարանում են պատասխանել։ Համենայն դեպս հեղափոխությունից ավելի քան 2 տարի ու նորընտիր ազգային ժողովի կողմից կառավարություն ձևավորելուց մոտ տարի ու 4 ամիս անց օրակարգում այլ խնդիրներ պետք է լինեին, ոչ թե քրեաօլիգարխիկ ռեժիմի վերակենդանանալ փորձող մնացորդների դեմ պայքարը իրավիճակային լուծումներով։